Շատ քչերը գիտեն, թե Շահումյանի պատմությունը ինչպես եղավ։ Երկես Մանաշիտից էստեղ կան մարդիկ։ Չկան։ Ուրեմն, պետք է որ հիշեք, որ 1991 թվականին Կալցով ապերացիայի ժամանակ սկսվեց արտահոսքը արդեն, ավելի շուտ մարդկանց դեպորտացիան։ Եվ հատկապես դա եղավ հունիս-հուլիս ամիսներին։ Եվ այդ ժամանակ պետք է ստիպած այդ բոլոր մանրամասները ձեզ ասեմ, որ դուք տեղյակ լինեք։ Ես այդ ժամանակ Հայաստանի Կոմկուսի Կենտկոմի առաջին քարտուղարն եմ եղել։ Եվ ինձ մոտ եկավ Վալոդյա Արաջանյանը, Շահումյանի շրջանավարտի նախագահ, և Դերենիկ Պետրոսյանը, և նաև Մելիքյան Գուրգենը, որը այսօր դեկանն է ֆակուլտետի պետական համալսարանում։ Եկան հետևյալ խնդրանքով, որ մենք այս պահին շատ մեծ վտանգի տակ ենք և անհրաժեշտ է, որպեսզի մեզ օգնեք, ես հարց տվեցի, ինչ չէ գնացել Լևոն Տեր-Պետրոսյանի մոտ այն ժամանակվա Գերագույն խորհրդի նախագահի մոտ։ Ասացին, գնացել ենք, բայց մերժել ենք։ Ես հիմա չեմ ուզում այդ բոլոր դրվակները ձեզ ցանաբերեմ դրանցով, բայց ստիպած մեկնել եմ Մոսկվա հանդիպելու բոլոր ուժային կարուսների ղեկավարների հետ։ Դա այն ժամանակ Պուգոն, Յազով, Քրուչկով, Շատալին, որը ներքին զորքերի ժամանակներ էր։ Եվ ինչ պարզվեց։ Պարզվեց, որ ընդհանրապես հայկական կողմը, այսպես ասած, առանձնապես չէր դիմադրել, որ այդ իրավիճակում, որպեսզի պահպանի իր ժողովրդի Շահումյանի շրջանում, ինչ գործարք էին նրանք պատրաստում իրականացնել, դա այլ հարց է։ Եվ արդեն Գորբաչովի հետ հանդիպման պետք է նախատեսված էր արդեն Գորբաչովի հետ հանդիպումը, որպեսզի կարողանանք այդ հարցը քննարկենք։ Ինձ մոտեցավ Մութալիբովը, այն ժամանակ Պալիտբյուրոյի նիստն էր և Պալիտբյուրոյի նիստից առաջ Մութալիբովը մոտեցավ, ասաց, որ գիտեք, ես տեղյակ եմ, որ դուք հանդիպելու եք Գորբաչովի հետ, եկեք երեք օրով հետաձգեք, ես ձեզ խոստանում եմ այդ դեպորտացիան կանգնեցնեմ։ Ասեցի, որ գիտեք, պարոն Մութալիբով, այս ժամանակ ընկեր Մութալիբով իհարկե, ասի, որ եթե դուք լինեիք իմ տեղը այդ քայլը կանեիք, երբ որ կկանգնեցնեք այդ դեպորտացիան, այն ժամանակ ես նրան նորից տեղյակ կպայեմ։ Ինչևէ, եվ այդպես ստիպված եղա արդեն պլենումի ժամանակ, ԽՄԿԿ Կենտկոմի հուլիսյան պլենումն էր, երբ որ Քրուչկովի հետ արդեն ստիպված եղա մտնել վիճաբանության մեջ, երբ որ նա հայտարարեց, որ մենք դա համաձայնեցրել ենք Լևոն Տեր-Պետրոսյանի հետ։ Ես ասի, արդեն չգիտեմ, դուք ում հետ եք համաձայնեցրել, ես այստեղ ներկայացնում եմ ժողովրդին, ես ամենայն պատասխանատվությամբ եմ հայտարարում, որովհետև դա փաստ է և կարող եմ ես դրանք տպագրել եմ նաև հայկական մամուլում, այնպես որ որևէ մեկը չի առարկել դրա վերաբերյալ։ Եվ ուրեմն ասաց տելա, ես հիմա կգնամ Գորբաչովի հետ նորից, մենք Գորբաչովի հետ մինչ այդ արդեն վիճել էինք և իս ները նաև մի անգամ կրկնեց, թե ով է համաձայնությունը տվել։ Եվ այդ ժամին, ուրեմն նստած էին նաև Վալոդյա Աղաջանյանը և այդ երյակը, նստած էին Մոսկովյան հյուրանոցներից մեկում և մենք նրանց հետ անընդհատ կապի մեջ էին։ Այսինք ես տեղյակ էի, որ արտահոսքը, այսինք դեպորտացիան շարունակվում է։ Եվ միայն ու միայն այն բանից փաստից հետո, երբ որ ես հայտարարեցի, որ հիմա ստիպված կլինեմ արևմտյան ժորնալիստներին հրավիրելու մամուլի ասուլիսի այստեղ պլենումի դալիթյում և պատմելու, թե ինչ է կատարվում այնտեղ, նոր Քրուչկովն ու Գորբաչովը որոշումը կայացրեցին և եթե հիշում եք, ովքեր որ եղել են մասնակից, կհիշեն, որ ամսի 27-ին, հուլիսի 27-ին դեպորտացիան կասեցվեց և Երկես Մանաշիտի ժողովրդին նորից հետ վերադարձեցին իրենց գյուղերից։ Սա այն պատմական փաստն է, որը ես, բայց ցավոք սրտի, ուղիղ մեկ տարի հետո այդ նույն սցենարով Շահումյանը հանձնվեց։ Այն ժամանակ արդեն մենք այդ հնարավորությունները իհարկե չունեինք պաշտպանելու։ Ես ձեզ ասեցի, շատ հպանցիկ այս պատմությունը, այնտեղ շատ դետալներ կան։ Այո, ես ասում եմ,
Ես զբաղվել եմ Չարամյանի շրջանով հունիսից մինչև հուլիսի 28-ը, այդ ընկած ժամանակահատվածը, երբ որ 91 թվականին։ Եվ եթե ԳԿՉՊ-ն չլիներ եւ այդ վարչանը չլիներ, իհարկե ես համոզված եմ, որ մենք Շահումյանը պահել էինք։ Բայց որովհետեւ արդեն խորհրդային միությունը չկար եւ Ադրբեջանի հետ գնում էին տարօրինակ բանակցություններ տարածքները, այսպես ասած, փոխանակելու վերաբերյալ, որ այսքանը վերցրել եք, գոնե այսքանը թողեք մեզ, Շահումյանը զոհ գնաց այսպես կոչված տարածքների փոխանակման խնդրի հետ կապված։ Սա այն, ինչ որ ես ձեզ ուղղակի ուզում էի, որ դուք տեղյակ լինեիք, որովհետև ցավոք սրտի հիմա միայն ու միայն խոսում են 92 թվականի իրադրությունների մասին, իրավիճակի մասին, երբ որ ամբողջը ունի նախապատմություն, իսկ նախապատմությունը սա է։ Հայաստանի այդ օրվա ղեկավարը համաձայնությունը տվել էր, ես ձեզ ասում եմ, սա բացված է։ Իհարկե, բա ո՞նց եղավ, որ պահեցինք։ Ո՞րն էր այլ ընտրանքը։ Բա ո՞նց պահեցինք, ասպեք, ո՞նց եղավ։ Այլ ընտրանքը նաև էր պահեցինք, չէ, 91 թվականին։ Այսինքն դուք պետք է պայքարեք, դուք պետք է գնաք քրի բանեք։ Եթե դուք համաձայնվում եք, ինքնին հասկանալու է, որ ձեր ձեռքից կվերցնեն։ Ես շատ լավ հասկանում եմ, որ եթե ես այդ քայլին գնում եմ նրանց իմ անմիջական ղեկավարի հետ, այն ժամանակվա Գորբաչովին կարող է պատահել ինձ վաղը մյուսօրը հեռացնեն աշխատանքից, շատ հնարավոր է, եթե ԳԿՉՊ-ն չլիներ, շատ հնարավոր է, բայց դու պետք է պաշտպանես քո ազգային պետական շահերը։ Ես հիմա ինձ Քավլիցի երբևիցե բոլոր ինձ ճանաչողները գիտեն, որ ես այս 25 տարվա ընթացքում երբեք չեմ այսպես ներկայացրել իմ արածները եւ այդ սովորությունը չունեմ։ Ուղղակի առիթ եկել է, ես ուզում եմ, որպեսզի ժողովուրդը իմանա։ Եվ այսօր էլ նույն վիճակն է։ Այսինքն, եթե դուք չեք կրվում ձեր ազգային պետական շահերի համար, դուք տանուլ եք տալիս։ Եվ հետո արդարությունը արդարելու շատ հնարավորություններ կան։ Գիտեք, այնպես մի վիճակ է, եւ դու անիր միջև։ Այո։ Պարոն Սասեն, հիմա անընդհատ զարմանի վրա նորից գրակում են, այս ուրելելի երկու զոհ ունենք, այսինքն ինչ կարելի է… Երեք, ամեն անգամ ես այդ հարցին պատասխանում եմ հետևյալ կերպ, առաջին հերթին արեք դուք ինչ որ դուք պետք է անեք, հետո նոր քերու մասին մտածեք, հա։ Հլը դուք սկզբից ձեր կատարած քայլերին մի հատ ուշադիր հետևեք, թե ինչ վերլուծություն եք տալիս դրան և ինչը չեք արել և ինչն եք պետք անել, հետո նոր խոսենք։ Ինչ է նշանակում ռուսները ուզենան, թե չուզենան։ Եկեք մի հատ այլ հարցնենք, ամերիկացիները որ ուզենան, սենց կանեն, թե նենց կանեն։ Մենք եթե մեզնից ոչինչ չենք ներկայացնելու, հա, որպես ազգ, որպես պետություն, բոլորն էլ ամեն ինչ կարող են անել։ Դրա համար առաջին հերթին կազմակերպվածությունը պետք է երկրում լինի։ Պետք է երկրում ղեկավարությունը իր ժողովրդի նկատմամբ վերաբերմունք ունենա։ Ժողովրդն էլ իր ղեկավարին պետք է հարգի և վստահություն ունենա նրա կատարած քայլերին։ Այսինքն Ռուսաստանը նույնիսկ հապկի շրջանակներում միջամտի չմիջամտի խնդրին այդպես… Չէ, դուք արդեն տարբեր բաների մասին եք խոսում։ Հապկի շրջանակում նա պաշտպանելու է Հայաստանի տարածքը։ Հիմա ինքնին հասկանալի է, եթե Հայաստանի տարածքը պաշտպանում է, ապա նշանակում է, որ Լեռնային Ղարաբաղն էլ է դրանից ամրապնդվում եւ ուժեղանում։ Այստեղ երկու կարծիք չի կարող լինել։ Եվ ընդհանրապես մենք բազմիցս ասել ենք, մեր ազգային անվտանգության համակարգը հիմա ամբողջովին խարսված է Ռուսաստանի պաշտպանական համակարգի հետ։ Բայց իրենց վրա հույս դնել կարելի է, ելնելով հիշենք նաև այդ պատմությունը Շահումյանի հետ կապված։ Ախր Շահումյանը, հա, ռուսները չեն հանձնել։ Ես ուզում եմ ձեզ բոլորին մի այլ բան ասել։ 94 թվականին ես ունեցել եմ գազրահավաք, որտեղ ասել եմ, որ Բուրգորայը կճանաչվի Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը այս սահմաններում, որոնք այսօր ենք կարողացել վերականգնենք։ Նկատեք, ես չեմ ասում ազատագրել ենք, ես չեմ ասում ինչ ենք անել, ես ասում եմ, որ մենք վերականգնել ենք այն տարածքների մի մասը, որը 18-20 թվականներին ազգերի լիգան կոչել է վիճելի տարածքներ։ Այդ վիճի մեջ մենք կարողացել ենք վերադարձնել ընդամենը մի մասը։ Պատկերացրեք, որ երկու օրից հետո ես ասել եմ հետևյալ, այստեղ իրավունք չունի միջամտել Թուրքիան, մաքսիմում Ռուսաստան, Իրան, որովհետև դրանք են եղել վերջի քաղաքակիրթ միջազգային իրավունքով նախատեսված գործընկերները, որոնք որ կնքել են պայմանագիր այս տարածքների վերաբերյալ։ Երկու օրից հետո գալիս են Ամերիկայից, դա Human Rights Watch կազմակերպությունը, հայտնի է, որ նա պետական
ամերիկյան կազմակերպությունը, իր օֆիսը 5-րդ ավենյուում է Նյու Յորքում, դա բոլորին ամեն ինչ ասում է։ Եկել է մի ղեկավարը, եւ ասել է, ձեզ ով է ասել, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը պետք է ճանաչվի։ Երբ որ մենք պլանավորել ենք, որ ԽՍՀՄ-ը պետք է փոխվի, մենք հստակ պայմանավորվել ենք, ես չգիտեմ ու, որ պետք է լինեն այնքան հանրապետություններ, անկախ, ինչքան եղել են սովետական, եւ այն սահմաններում, որը եղել է սովետական։ Այստեղից է գալիս այն սխալ կարծիքը, որ մենք մակ ենք մտել մակի կողմից ճանաչված սահմաններով։ Բազմիցս հնարավորություն եմ ունեցել ասել, որ մակը չունի այդպիսի լիազորություն սահմաններ ճանաչելու։ Նա չունի լիազորություն պետություն ճանաչելու։ Նա միայն կարող է ընդունել կամ չընդունել։ Ժարգոնով ասում են ճանաչվեց, բայց դա ժարգոն է։ Իրավական առումով դա որևէ մի իրավաբանական ուժ չունեցող մի արտահայտություն է։ Հիմա անդրադառնալով ձեր հարցին, ես պետք է ասեմ, որ այո, ըստ էության եղել է պայմանավորվածություն, որովհետև ես ասել եմ հետևյալը, դե Ղարաբաղցի եմ, անեմ սենց թուրթվանից կապած, ասում եմ, մատուկ չեք պայմանավորվել մեզ հետ, ձեր պայմանավորվածությունը մեզ հայտնի չի եղել, հիմա 15 պետության տեղ 16-ն է, ու մենք խոսում ենք այսօր 16 պետությունների մասին։ Ահա իմ այն տպավորությունը, ես այդ ժամանակ աշխատել եմ որպես գլխավոր փորձագետ ազգային գերագույն խորհրդում Հայաստանի, Արցախի հատուկ հարցերով հատուկ հանձնաժողով է եղել, ես այդպես իմ գլխավոր փորձագետ, որպես այդպիսին եմ ելույթներ ունեցել, այնպես որ իմ համոզմունքը մնացել է հետևյալը, կար խոշոր աշխարհակահաղորդական պայմանավորվածություններ, որի զոհն է դարել շահումյանի շրջանը, որևէտեւ կարող են դեռ համաձայնվել, որ մի քանի տարի կխոսեն, կզրուցեն այդ Արցախի ամբիշուտ Լեռնային Ղարաբաղի ինքնավարձ մարզի մասին, բայց ոչ ավելին։ Եվ եթե դուք նայեք այսօր մադրիդյան սկզբունքները, դուք կտեսնեք, որ կարծես թե 88 թվականի մեջ ենք մենք այսօր, մեզ այսօր խոսում են այն լեզվով, որ կարծես թե չի եղել պայքարը, չի եղել Ադրբեջանի կողմից ցեղասպանական գործողությունները, հայրենազրկումը ես այն վայրում եմ, որտեղից կհասկանան, խոսքը չի գնում ուղղակի մարդասպանության մասին կամ տեղահանության մասին, խոսքը գնում է հայրենիքից զրկելու մասին, այն նույն գործողությունը, ինչ տեղի է ունեցել 15 թվականին, այն ավելի խոշոր տարածքներով։ Ձեր ասածը, որ ինչու պատմության մեջ մնացել է, ճիշտ ժամանակն է ես այսօր ասեմ, մեր պատմաբանները մինչ այսօր անգամ 15 թվականի ցեղասպանության մասին խոսում են, ինչպես 15 թվականի արևմտյան Հայաստանում տեղի ունեցած ուշքներին։ Նախ եվ առաջ կարծում արդավանում դեռ արևմտյան Հայաստան չի, մեկ։ Երկրորդ, բայց ցեղասպանական ակտերը, որոնք տևել են մինչև 23 թվականը, ամբողջ Անդրկովկասում այն ժամանակվա կոչված և Անդրկովկասի դուրս Հայաստանությունը, և որը շարունակվում է մինչև այսօր Գուրգեն Մարգարյանի սպանությունը Եվրոպայի սրտում, ցեղասպանությունը թիվ չի ճանաչում, ցեղասպանությունը դա գործողություն է, որը սպանություն է, տեղահանություն է կամ այլ ձևեր երեք ևս կետքը, որը տեղի ունենում զուտ ազգային, էթնիկական, կրոնական հատկանիշով։ Հիմա մեր պատմաբանները չեն խոսում դրա մասին, մեր պատմաբանությունը խոսում է 15 թվականի մասին, արևմտյան Հայաստանում ցեղասպանության մասին, 18 թվականից մինչև 23-ը կոտորածը բարձրից սկսած մինչև այստեղ, այդ ինչ է, դա պատմաբանների մասին, այնպես որ պատմաբանությունը ցավոք սրտի իր տեղում չի հայտնվել, ավելին, դեր հասարակագիտությունն է այդ պատկերը ունի, որ այդպես է չի ուզում հստակեցնել, անդրադառնալով այսօրվա օրվան, բոլոր դեպքերում ուզում են հստակեցնել, ինչ է նշանակում իմ ասածը, մենք երբևէ չէ պետական քաղաքականություն հստակեցված, չենք ունեցել այդ հարցերի շուրջ,
Մասնավորապես, մեր երկրում այսօր եւ ավելի տարիներ շարունակ չկա որևէ պետական մարմին, որը զբաղվում է լինի դա բռնի տեղահանված, լինի դա փախստականների հացերով, իր չեմ ասում, որ չունենք կարգավիճակ ցեղասպանությունից դուժացնելու։ 4.5 տարի ես պայքարել եմ ազգային ժողովում, որ ազգային ժողովը մեր ընդունի հայտարարություն, որ այն ինչ որ տեղի եմ ունեցել Ադրբեջանի կողմից 88-92-ը եւ հետագայում պատերազմի ընթացքում, դրանք ցեղասպանական գործողություններ են։ Ես չեմ հասել դրա։ Միայն վերջի 2 ամիսը որ մնացել եմ, կարողացել եմ միայն գները ուժի զորով երևի մցնել մեծ օրակարգը, բայց իմ ազգային ժողովի դուրս գալու հետ միասին դուրս է եկել եւ այդ նախագիծը։ Գիտեսեք, իչչափ նսեմացնող անձնավորված է այդ խնդիրը։ Ուր է քաղաքականությունը։ Ադրբեջանում առաջի իսկ օրվանից մինչ այսօր ոչ միայն կա փախստականներով զբաղվող մարմին, այլ այդ մարմինի ղեկավարը միշտ եղել ու մնում է փող վարչապետի կարգավիճակով։ Ինչը խոսում է դրա մասին, որ Ադրբեջանում կա քաղաքականություն։ Ստի վրա իմ նվազագույնը ի՞նչ կապ ունի, ունի քաղաքականություն, այն որ մենք մեր ճշմարտությունը հասցնելու համար չունենք այսօր քաղաքականություն ու չենք ունեցել, իսկ եթե ունեցել ենք, ապա դա ապազգային քաղաքականություն է։ Դա այն խնդիրն է, որ ես պետք է դիմեմ հիմա երեխաներին, կարող է մեկը հասկանում է, ինձ կարող է ոչ, մեկը կհիշի էլ երեխաներից, իրենց վրա ենք թողնելու։ Ես միշտ ասում եմ, մենք այնքան ենք թողնելու մեր երեխաներին, որ քիչ չի թվալու երբևիցե։ Եվ սա կյանքի եւ սերունդների դառնալու փոքր։Կասեք, որքան փախստական է այս թղամասում հիմա այս պայքարում։ Դե մի 60 ընտանիք բարի։ 60 ընտանիք ինչպիսի պայմաններով են Շահումյանից եկել։ Շահումյանից լրիվ դատարկ եկել ենք։ 11 տարի ռումինական տնակներում ապրել։ Շատ, ասենք, սոցիալական վատ պայմաններում։ Նորվեգական կառավարության եւ Հայաստանի փախստականների կառավարության ուժերով կառուցվելա քարե տնակներ, արդեն այդ տնակներում Շահումյանում 4 տարի պատերազմ էր, 4 տարի, 89 թվականից մինչև 92 թվականը մեր ամբողջ ջոկատի տղաները, ամբողջ ազատամարտիկները պայքարում էին, գիշեր-ցերեկը կսկում էին սահմանները, Հայաստանից եկել են մեզ օգնության տարբեր ջոկատներ, Արաբոյի, Տիգրամեցի, Օկտենդերյանի, դենց պայքարել ենք, մինչև վերջ օրը մենք որոշել ենք, որ ծննդավայրում մնանք, բայց 92 թվականի հունիսի 13-ին ռուսական բանակը ադրբեջանական ուժերի ազդեցությամբ վայրացավալ հարձակում է սկսում Լեռնային Ղարաբաղի Շահումյանի շրջանի բնակավայրերը հայաթափելու համար։ Ռուսական բանակը։ Ադրբեջանական բանակը 4 տարի ադրբեջանական բանակին չի հաջողվել գրավել Շահումյանի շրջանը։ Մի երկու օր տևած ռազմական գործողության արդյունքում ավելի քան 10 հայկական բնակավայրեր հայաթափվեցին, 16,000 շահումյանցի դարձավ փախստական։ Ձեր ամուսնու ինչպես անձնեթիք հողին կասեք։ Առանց դակաղ ծուսանում ինչպետաթաց 6,000 գրավուսների տակ։